Acolo vă sunt supă cu nume. În șapte ore sunt echelețin în șumeș ambarsman tonă, iar merderi e frântici Iisus Hristosă ambarsfeți, iar ginc e mâsteți coraci colmă, iar costum tăveți, vor tehpet că patrasti vorbisi, il havatați, hen havatați omnerii, tani e vait, Աչքով մնստացնի, որ պարքի մեջ։ Եվ այս կիրակի է, այս չէ, հաջորդ կիրակի եկեղեցին նշում է հոգե գալուստը, իսկ այս կիրակի նշում է երկրորդ ծաղկազարդը, երկրորդ ծաղկազարդը սա է, որ Տեր Իսուս Քրիստոսը մտավ երկնային Երուսաղեմ, եւ այս երկրորդ ծաղկազարդից համարձումից մինչև հոգե գալուստ 10 օրեր է, եւ այս 10 օրերի մեջ եկեղեցին սպասողական վիճակում էր, Տեր Իսուս Քրիստոսը ասել էր գնացեք, նստեք Երուսաղեմում, մինչև որ վերևի ձորություն ստանաք, եւ այն ժամանակ կսկսեք գործել, կսկսեք լինել իմ վկաները, ավետարանի քարոզիչները Երուսաղեմում, հետո Հրեաստանում, հետո Գալիլեայում, հետո մինչև աշխարհի ծայրերը։ Եվ այս 10 օրը այսպես կարծես հոգելու, սպասելու, Աստծո կամքին, կամքը սպասելու ժամանակահատված է, եւ եկեղեցին այսօր այս կիրակի կարդում է մի քանի հատված ավետարանից, ես կկարդամ երկու հատված այսօրվա նյութից, առաջինը գրված է առաջին թուղթ Հովհաննո 5-րդ գլուխ 15-21-րդ տները. Առաջին թուղթ Հովհաննեսի 5-րդ գլուխ 15-21. Հարկորը որդու և Սուրբ Հոգուն ամեն։ Այս ամենը գրեցի ձեզ Աստծո որդու անվանը հավատացողների, որպես իմանաք, որ դուք հավիտենական կյանք ունեք և որպեսի հավատակ Աստծո որդու անվանը։ Եվ վստահությունը, որ ունենք նրա առաջ, այս է, որ ինչ էլ խնդրենք իր կամքի համաձայն, նա մեզ լսում է։ Եվ գիտենք, որ ինչ էլ խնդրենք, նա լսում է մեզ, ապա գիտենք նաև, որ կստանանք այն խնդրվածները, որ նրանից հայցեցին։ Եթե մեկը տեսնի, որ իր եղբայրը մեղք է գործել, որ մահվան չի առաջնորդում, թող խնդրի և Աստված նրան կյանք կտա։ Նրանց, որ մահվան առաջնորդով մեղք չեն գործում, մեղք կա, որ մահվան է առաջնորդում, չեմ ասում, թե դրա համար ավոթի։ Ամեն անիրավություն մեղք է, բայց մեղք կա, որ մահվան չի առաջնորդում։ Գիտենք, որ բոլոր նրանք, որ Աստծուց են ծնված, մեղք չեն գործում։ Նա, ով Աստծուց է ծնված, պահում է իր անձը և չարը նրան չի դիպչում։ Գիտենք, որ մենք Աստծուց ենք, իսկ ամբողջ աշխարհը չարի մեջ է։ Եվ գիտենք, որ Աստծո որդին եկավ և մեզ հասկացողություն պարգևեց, որ ճանաչենք նրան, որ ճշմարիտ է, և մենք նրա ճշմարիտի մեջ ենք, իր որդու, Հիսուս Քրիստոսի մեջ։ Նա է ճշմարիտ Աստվածը և հավիտենական կյանքը, որ թյակներ դուք ձեզ հեռու պահեք ովքերից, ամեն։ Մենք նոր երգ երգեցինք, չէ՞, ինձ կտանի անմահության հաղթանակին, ինձ առաջնորդում է դեպի անմահության հաղթանակին։ Հետաքրքիր, մենք որ երգում ենք, հասկանում ենք, կամ լսում հասկանալը հասկանում ենք, լսում ենք, ինչ են երգում, ինչ նշանակում ինձ տանում է, ինձ առաջնորդում է անմահության հաղթանակին։ Ահա Հովհաննես ավետարանիչ ասում, որ այստեղ այս երկիրը ամբողջովին չարի մեջ է, չարի իշխանության տակ է, բայց ովքեր որ մտնում են Հիսուսի մեջ, որ Հիսուսը, որ ճշմարիտ Աստված է և հավիտենական կյանք, իրենք հավիտենականության մեջ են մտնում, այս աշխարից ազատագրվում են։ Ահա Սուրբ Խոսքը, Աստծո Սուրբ Խոսքը մեզ առաջնորդում է դեպի հավիտենականության հաղթանակին, այսինքն այս երկրի վրա ես ապրելով հավիտենականությունը պետք է հաղթի իմ մեջ, ոչ թե ժամանակավորը, այլ հավիտենականը։ Ահա այսպես առաքյալները գնացել էին, տասոր սպասում էին Աստծո խոստումին, Աստծո խոստումը պիտի գար, և իրենք պետք է զորություն առնեին, և այդ հավիտենական թագավորությունը, որ Քրիստոսը հիմնում էր իր աշակերտների մեջ և իր աշակերտների միջոցով մեր ամենքիս մեջ,
ես հավիտենական թակավորությունը պետք է հաղթանակի։ Նախ պետք է հաղթանակի մեր մեջ, ինչ ստանում է դեպի անմահության հաղթանակին։ Եվ այդ հավիտենականությունը իմ մեջ հաղթելով պիտի հաղթանակի նաև մյուսների մեջ։ Եթե հավիտենականությունը Աստծո որդին հաղթանակի իմ մեջ, ես արդեն մեղ չեմ գործի։ Ասում եմ, ովքեր որ Աստծո են ծնվել, մեղ չեն գործում։ Բայց քանի դեռ չի հաղթանակել, քանի դեռ տեղեր կան, որ իր թակավորությունը չի գրավել իմ սիրտը, իմ ամբողջ էությունը, իմ միտքը, տեղեր կան, որտեղ որ խավարեն, ահա ամբողջությամբ այդ հաղթանակը չի եղել։ Որպեսզի այդ հաղթանակը ամբողջությամբ լինի, որպեսզի ես մեղ չգործեմ, ես եւ դու, մենք պետք է Աստծո խոսքը ամեն օր սրտենք, եւ ոչ թե սրտենք, որ գիտություն ունենանք, այլ սրտենք, որպեսզի Աստծո խոսքը փոխի մեր կյանքերը։ Եթե Աստծո խոսքը մեզ մի բան է ասում, մենք պետք է այդ բանը կատարենք, ոչ թե մահանալ մանկան, բաներ մանկան, որպեսզի Աստծո խոսքը շոգյանցենք։ Դրա համար Աստված մեզ տվել է ամեն ինչ, տվել է իր խոսքը, տվել է իր մանրացած խոսքը Հիսուս Քրիստոսին, տվել է Եկեղեցին, որը մեզ կրթում և դաստիարակում է, և տվել է այս ընթերցման ծրագրերը, ընթերցման նյութը, որ մեր Եկեղեցին ճաշում ընթերցվածքը համարում, որպեսզի մենք կարդանք, մեր սիրտը փոխվի և մենք պատրաստվենք հավիտենականությանը։ Սիրելիներ, եթե դուք մտածում եք ո՞նց անենք, որ մեղ չգործենք, ես մի հատ հետաքրքիր ձեռք ասեմ ես, որ ես սովորել եմ և որ կարծում էի մեր հայրենի կյանքը, այնտեղ հայրենից մեկը, սրբերից մեկը այսպեսի մի խորհրդականի երաշակերտն էին, ասում է, ամեն օր ձեր մեղքերը, որ մեղք եք գործում, կլինի մտքի մեղք, կլինի ասենք գործողության մեղք, մի հատ թղթի վրա գրեք, որ հետո գաք մյուսորը կարդակ և պատմեք մեզ, պատմեք, այսինքն ես հիմա այն հատ թղթ գրածն էի, երեկվային գործած մեղքերը սովային, որ եկ այստեղ կարդայի, եթե ես այդ բանով, որ հաստատ ինչ մեղք որ գործում, դիգան ձեր առջև կարդամ, կաշխատեմ մեղ չգործել, այդպես ասա թե չէ, ով ում հաճելի կականին այստեղ, մեզ հաճելի է, որ ուրիշների մեղքերից ենք խոսում, բայց ոչ մեկին հաճելի չի, որ գարի կանգնում է և իր մեղքերը պատմում է, չէ, չնայած սրբերը խոստովանել են իրենց մեղքերը, բայց եթե մեզ, և ինչի հաճելի, որտեղ ամաչում ենք, և ճիշտ ենք անում, դե ամաչենք, միշտ հիշենք, որ Տեր Աստվածը տեսնում է, ինչ ենք մենք անում, ինչ ենք մենք մտածում, ինչ ենք ուզում անենք, մեր ամբողջ սրտի փափագները, մեր ամբողջ շարժառույթները, մեր բոլոր բաները գիտի, գիտի մեր սրտի հպարտությունը, գիտի մեր սրտի փափասիրությունը, գիտի մեր սրտի պիրծ մտքերը, գիտի մեր չար աչքը, գիտի մեր բանը, որ մեր ականջները դնում ենք, որպեսզի սատանայի խոսքերը լսենք, գիտի, որ մեր ոտքերը կրմեն մի տեղ, որը հեռացնում ամեզ Աստծուց, Աստված ես բոլոր բաները գիտի, հնարավոր չի մենք մի բան անենք և Աստված չի մանա այս բանը։ Սա նույն բանն է, որ եթե մենք ամաչում ենք, գրենք մեր մեղքերը, բերենք ստեղ կարդանք ձեր առջև, եթե մենք ամաչում ենք և ճիշտ ենք անում, որ ամաչում ենք, ապա մենք պետք է մտածենք, որ հավիտենական ամոթ է լինելու, որտեղ ես կարամ իմ մեղքերը չգրեմ, կարամ այստեղ չպատմեմ և ոչ մեկ չի մնա, բայց հավիտենական դատաստանի ժամանակ մեր բոլորի հարազները հայտնի են լինելու և մենք ամաչելու ենք հավիտենական ամոթով։ Եկեք ուրեմն հավիտենական ամոթը հաշվի առնելով, մտածելով, որ այստեղ եթե ամաչում ենք, այստեղ որ քանի հոգենք, 50 հոգենք, 100 հոգենք, 200 հոգենք կարող են լսել և իմանալ մեր մասին, այնտեղ ամբողջ մարդկությունը պետք է իմանա, թե ինչ եմ արել, ինչ ամոթա չէ, որ դատաստանի օրը մենք մեր մեղքերով գնանք դեպի դատաստանի և Աստված ուրեմն մեզ ուղարկի հավիտենական կուրը, մինչդեռ ինքը գնացել է երկինք, մտել է երկնային Երուսաղեմ, որպեսզի մեր համար նախապատրաստի հավիտենական ուրեմն հանգիստը և հավիտենական կյանքը։ Ուրեմն, այսպես դուք կարող եք այս վարժություն ասեմ, ինչ ասեմ, այս մեթոդը կիրառեք ձեր կյանքում, նստեք և գրեք ձեր մեղքերը, որ մյուսորը գաք, ասեմ ամբիոնից պատմեք, գրեք, եվ որ գրեք, պրծնեք, պետ չի պատմել, Աստված գիտի, մեղա եկեք, ապաշխարեցեք, և Աստված, եթե անկեղ ծրտով մեղա եմ գալիս, այվ ապաշխարում ենք, որոմը ոչնչացնում ամեր մեղքերը, և կարող եք մի կողմ եթե, կարող եք պավխել, ուրեմն գցել մի կողմ, բայց այդ նպատակով գրեք, որ գալեք և կարդակ, և կտեսնեք, թե ինչքան ամոթա, որ ասելը, ապա եթե ասելն ամոթ, բանել ինչքան ամոթա,
Չէ, ուրեմն մենք գիտենք, որ Աստված տեսնում է ամեն բան, եւ եթե վախը մեր սրտից կորում է Աստծո հանդեպ, մենք սկսենք մեր փորձը. Ուրեմն, այսպես մի փոքրիկ վարժություն եմ առաջարկում, որ ինչպես ասում էր Սուրբ Հովհանես Ավետարանիչ առաքյալը, որ գիտենք, որ Աստծո որդին, գիտենք, որ մենք Աստծուց ենք, իսկ ամբողջ աշխարհը չարի մեջ է, եւ գիտենք, որ Աստծո որդին եկավ եւ մեզ հասկացողություն պարգևեց, որ ճանաչենք նրան, որ ճշմարիտ է, եւ մենք նրա ճշմարտության մեջ ենք, իր որդու Հիսուս Քրիստոսի մեջ, նա է ճշմարիտ Աստվածը եւ հավիտենական կյանքը։ Քանի մենք մեղք ենք գործում, մեր մեղքերը մեզ բաժանում են Աստծուց, մեզ բաժանում են Աստծուց։ Քանի մենք մեղք չենք գործում, մենք մնում ենք Հիսուս Քրիստոսի մեջ, որ եւ Հիսուս Քրիստոսն է ճշմարտությունը, եւ Հիսուս Քրիստոսն է ճշմարիտ Աստվածը եւ հավիտենական կյանքը։ Որպեսզի շարունակենք ես այսօրվա նյութը կարդալ երկրորդ հատվածը, որ եկեղեցին առաջարկում ամեն կարդալ, սա Մարկոսի ավետարանն է, 10-րդ գլուխ, 46-ից 46-տնից մինչև 11-րդ գլուխի 11-րդ տնը։ Եվ եկան Երիքով, երբ նա իր աշակերտների ու մեծ բազմության հետ դուրս էր գալիս Երիքովից, ուր Բարտիմեոսը, Դիմեի որդին, ճանապարհի եզրին նստած մուրում էր։ Երբ նա լսեց, թե Հիսուս Նազովրեցին է, սկսեց աղաղակել ու ասել. «Հիսուս, Դավթի որդի, ողորմի ինձ»։ Եվ շատերը սաստում էին նրան, որ լավի, բայց նա ավելի էր աղաղակում և ասում. «Դավթի որդի, ողորմի ինձ»։ Հիսուսը կանգնեց ու հրամայեց, որ կանչեն նրան։ Եվ կանչեցին քույրին ու ասացին. «Քաջալերվիր, վեր կաց, քեզ կանչում եմ»։ Եվ նա իր համդերձները դեմ գցելով եկավ և ելավ և եկավ Հիսուսի մոտ, և Հիսուսը պատասխանեց ու ասաց նրան. «Ինչ ես ուզում, որ քեզ անեմ»։ Ուրն էլ նրան ասաց. «Դե, թող աչքերս բացվեն»։ Հիսուսն ասաց նրան. «Գնա, քո հավատը քեզ բժշկեց»։ Եվ անմիջապես նրա աչքերը բացվեցին ու ճանապարհին գնում էր Հիսուսի հետևից։ Երբ որ Մովսեսը հանդիպեց Աստծուն անապատի մեջ վառվող նորենի միջոցով Աստված հանդիպեց Մովսեսին և ուղարկեց Մովսեսին, որպեսզի գնա և Իսրայելի ժողովրդին Եգիպտոսի ստրկությունից ազատի, Մովսեսը սկսեց պատմել Աստծուն, որ ինքը տկար է, ինքը խեղճ է, ինքը չի կարողանա այդ բաները անել, և Տեր Աստվածը ինչ ասեց իրան, ասեց. «Ինչ ա քո ձեռքին»։ «Ինչ ա քո ձեռքին»։ Այո, Աստված չգիտեր ինչ ա Մովսեսի ձեռքին, Աստված չգիտեր Մովսեսի խեղճությունը, տկարությունը, լեզվիթերությունը, բայց Աստված մի հետաքրքիր բան ասեց, ասում է. «Ինչ ա քո ձեռքին»։ Այսինքն, ինչ ունես դու, Մովսեսին հարցրեց Աստված, ինքը ուներ մի հատ գավազան, «Փետի կտոր»։ Այսինքն, գավազանը գիտեք ինչ է։ Եվ Աստված ասեց այդ գավազանով ուտ գնա։ Ինչ արեց Մովսեսը այդ գավազանով։ Օդ սարքեց, որ կերակ մոգերեոցերը, այդ գավազանով խփեց ջրին, Եգիպտոսի գետերը արյուն դարձան, այդ գավազանը մեկտեց, ասես հրաշքներ եղան, այդ գավազանը խփեց ժայռին, ժայռի ջուր եկավ, այդ գավազանով խփեց և կարմիր ծովը ճեղքվեց և ամբողջ Իսրայելը անցավ, նույն գավազանը բահեց կարմիր ծովը հետ եկավ, ամբողջ Եգիպտոսի զորքը խորտակվեց, այդ գավազանը ինչ էր, որպես բաներ արեց։ Այո, Աստված ասում է. «Ինչ ունես դու, տուր ինձ և քո գործը չի, ես իմ զորությունով այդ ամեն ինչը կանեմ»։ Հիմա այստեղ Բարտիմեոսը ինչ ուներ և ինչ չուներ։ Չուներ տեսողություն, հա, բայց ինչ ուներ։ Ձեր, հորում էր, մեր Տեր Հիսուս Դավթի որդի ողորմի ինչ, չէ՞, քույր էր, չէ՞ կարան որդենար, չգիտեր, բայց ուներ ձեր։ Հիմա ինչ ունես, դու ինչ չունես։ Ինչ որ չունես, ուրիշ բան ունես, չէ՞։ Բարտիմեոսը տեսողություն չուներ, բայց ձեն ուներ։ Հիմա եթե դու մտածում ես, որ խավարի մեջ ես, դեռևս չես կարողանում Աստծո խոսքը ամբողջությամբ պահել, և որ դու մտածում ես, որ այս աշխարհը, որ չարի մեջ է, ոնց որ կարդացինք Հովհանես Ավետարանչի
այդ թղթի մեջ եւ մենք չենք կարողանում ամբողջությամբ մնանք Քրիստոսի ճշմարտության մեջ, մենք կուրացել ենք, չենք կարողանում տեսնել մեր մեղքերը, չենք կարողանում մեր մեղքերի համար ուրեմն հարցերը լուծել, ինչ ունենք մենք, ունենք լեզու, որ կարող ենք ապոթել եւ ասել Տեր Հիսուս Քրիստոս դավթի որդի ողորմիրից, կարող ենք թե չէ, չենք ենք վախից, չենք կարող ենք. Սա միակ բանն է, որ ոչ մեկ չի կարա ասի, ես չեմ կարող անել. Մեկը կարա ասի, ես ֆիզիկական ուժ չունեմ, ես ինվալիդ եմ, ես ես եմ, ես ենեմ, բայց ոչ մեկ չի կարա ասի, ես չեմ կարա աղոթք անել. Իսկ աղոթքը ամենակարևոր գործն է, որ քրիստոնյան պետք է անի. Աղոթքով, որ մենք միանում ենք Աստծուն եւ այդ մեր մեղքերով բաժանված պատը քանդվում է. Մենք միանում ենք Աստծուն, Աստծո զորությունը, Աստծո սրբությունը գալիս է մեր մեջ եւ մենք ուրեմն կարողանում ենք Աստծուն շփվել եւ փառավորել Աստծուն. Ուրեմն ինչ ունենք եւ ինչ չունենք, ինչ որ չունենք, դրա վրա եկեք չկենտրոնանանք։ Եթե Բարտիմեոսը լաս լիներ ամբողջովին ասել, «Վա, ես ուրիշ եմ, ես Հիսուսն եմ եկավ գնաց, ինքը իրան մտած էր, դարդաներ ասել, Երանի չի սրանց ընկել են Հիսուսի հետևից, փրփրում են Երիկովից եկել են, հեսա գնում են Երուսաղեմ եւ այլ ասել բաներ մտածել»։ Երբեք չէր բուժվի։ Եթե ինքը մտածել մեկը չկա, որ ինձ առաջնորդի, ձեռքիցս բռնի, տանի Հիսուսի մոտ, ես լսել եմ, որ ինքը փրկում է, ես լսել եմ, որ ինքը բժշկում է, եթե սենց մտածեր, ուրեմն չէր փրկվի։ Ինչ մտածեց Բարտիմեոսը, ասեց, Հիսուսն ասում է, ես լեզու ունեմ, կարողանում խոսալ, արի իմ լեզուս օգտագործել։ Սկսեց ավելակել։ Իրան ասում է, Հիսուս մնա, ավել էր ավելակում։ Այսինքն օգտագործում էր իր ունեցածը եւ օգտագործեց, որպեսզի Հիսուսից ողորմություն ստանա։ Ուզեմ ձեզ հիշացնել այն կինը, որ արյունահոսություն ուներ եւ տարիներով, այսպես ինչ արել, չէր կարողացել բուժվել, այդ կինը ուներ հիվանդություն, այսինքն չուներ առողջություն, բայց ինքը ինչ ուներ, ոգքեր ուներ, ոգքեր, որ վազեց գնաց դեպի Հիսուսը, հավատում էր բնականաբար, այստեղ բոլորը հավատում էին, թե Տիմեոսի որդի Բարտիմեոսը, թե այդ կինը, որի անունը չգիտենք, ոգքեր ուներ, ինչ ասեց, ասեց օգտագործեմ իմ ոգքերը, վազեմ դեպի Հիսուսը, չէ՞, եւ գնաց եւ բժշկություն ստացավ։ Հիշեք, ուրեմն մեռած Լազարուսին, ինչ ուներ Լազարուսը մեռած ժամանակ, ոչ ոտքեր ուներ, ոչ լեզու ուներ, ոչ աչքեր, ոչ ականջներ, բա ինչ ուներ, քույրեր ուներ, քույրեր ուներ Լազարուսը, որոնք Հիսուսին մոտեցան, աղաչեցին եւ Լազարուսը հալություն առավ։ Ինչ եմ ես բաներ ասում, սիրելիներ, հիմա մենք տեսնենք ինչ ունենք եւ ինչ չունենք, ինչ չունես դու եւ ինչ ունես, հիմա ունես հարազատներ, որոնք Քրիստոսին չեն ճանաչում, հա, ինչ անենք, իրանք քեզ ունեն, դու պետի մոտենաս Հիսուսին, իրան պետի բերես Հիսուսին, այսինքն մեր բարեխոսական աղոթներով, ոնց որ Մարթան եւ Մարիամը եկան եւ աղոթքարեցին Հիսուսին, ասին Տեր, ինչ կլնի, բժշկիր մեր եղբորը, այսինքն հարություն տուր մեր եղբորը, եւ Հիսուսը ասում էր, այո, եթե հավատում եք, հավատում եք, ես նրան հարություն կտամ, ասին հավատում ենք Տեր, մենք գիտենք, մենք աստվածաբանություն գիտենք, մենք վարդապետություն գիտենք, որ ինքը վերջերը հարությունը առնում, Հիսուսն ասեց, լավ գիտեք, բայց ձեր հարությունը ձեր դեմը կանգնածը, ես եմ հարությունը, ես եմ կյանքը, հավատում եք սրան, ասին հա, հենց ասեցա, ասեց մի կողմ դրեք քարը, մի կողմ դրեք, հետո հարություն տվեց Լազարուսին, հետո ասեց քանդեք իրան, թող քայլի, թող քանդեցին այդ կապանքները եւ այլն, այսինքն մենք մեր գործը պետք է անպայմանանանք, Հիսուսը իր գործը միշտ պատրաստանելու, բայց Հիսուսը մեր Տեր Աստվածը միշտ ուզում է մեր հետ համագործակցի, այս կինը եթե չգնար, եթե չմոտենար Հիսուսին, եթե չկպներ իր հանդերձներին, այդ զորությունը Հիսուսից դուրս չէր գալու եւ չէր բժշկելու իրան։ Եթե Մարիամը Մարթան չգային, չավաճեին Հիսուսին, չբերեին իրենց այս եղբայրը, մահացած եղբորը Հիսուսի առջև, Լազարուսը հարություն չէր առել։ Եթե այն 4 մարդիկ անդամալույթին չբերեին, կտուրը չխանդեին, չիչաշնեին, չեսնեին Հիսուսի առջև, այդ մարդը մեղքերի թողություն չէ ստանալու եւ բժշկություն չէ ստանալու։ Այսինքն կարևոր է մեր գործունեությունը, կարևոր է ինչ որ մենք անում ենք, Աստծո համար է կարևոր։
Դեր Աստված ամենակարող Աստված է, ինքը կա մի օր կամ մի եւ ասես խոսք ասի, ոնց որ ասես թող լույս լինի եւ լույս եղավ, չէ՞։ Ասես թող ծովը ձուկ արջեր, աճեսնի, աճեսնի ծովը ձուկ աճեսնի։ Ասես թող հողը կենթանի անի, շնչավոր կենթանի անի։ Աստված ինչ ասում է, միջապես կատարվում է։ Աստված կարա մի օր կամ մի եւ ասի թող բոլոր մարդիկ ազատագրվեն ներքերից։ Կազատագրվեն, հավատացեք, բայց Աստված չի ուզում այսպես անի։ Աստված ուզում է մենք մեր հետ համագործակցի։ Ինչի համար? Որտեվ Աստված մեզ շատ ավարտում է, զարմանալի է, բայց այսպես է, որտեվ մենք իրար նմանությունով ու պատկերով ենք ստեղծված։ Աստված մեզ սիրում եւ հարգում է, դրա համար ուզում է մեր հետ համագործակցի, որ պատճառ գտնի մեզ վարձատրելու։ Պատճառ գտնի մեզ վարձատրելու։ Ինչ ունես դու, սիրելի քույր եւ եղբայր, ոգքեր ունես, որ գաս քարոզի, օգտագործիր այդ ոգքերը։ Ինչ ունես դու, մենք երկ ունենք, հոգիս Լազարոս է, չորսովան է, մեռած նեխաշ, չէ՞։ Ինչ ունենք, եթե տեսնում ես ներքեր ունես, որ չես կարողանում ազատագրվել, գնա եղբորդ մոտ, քրոջդ մոտ, որ դու վստահում ես, կամ չես վստահում, ոչինչ, մի պատմի մեղքդ, ասա եղբայր, դժվարություն ունեմ, քույր, խնդիր ունեմ, խնդրում եմ մամարը աղոթի, ես այդ Մարթան ու Մարիամն են, որ կարող են օգնել, եւ այդ նույն Մարթան եւ Մարիամը կարա քո ներքին զորությունները լինի։ Մարիամը նստում էր Իսուսի մոտքերի մոտ, ինքը սիրում էր լսել, սիրում էր ընկալել, սա մեր խոհականությունն է, Մարթան ինքը գործ անող էր, անթակ գործի մեջ էր, բայց սա մեր գործունեությունն է, մենք կարող ենք թե մեր ներքին ուրեմն ուժերը լարելով, թե մեր գործողություններով ամեն բան անենք Հիսուսի համար, ինչ ասում Տեր Աստվածը, ասում է իմ հետ շատ ժամանակ անցկացրու, չէ՞, նորից մի հատ թուղթը գրիչի բան եմ ասում ձեզ, երիտասարդներին ասել եմ, երիտասարդացի ժամանակ, մի հատ նստեք, ձեր օրը գրեք, ինչով եք դուք զբաղվում, բնականաբար ասենք քնում եք 8 ժամ կամ 10 ժամ, չգիտեմ, այդ համեք, հա, հաց եք ուտում, նո մոտավորապես լվացվում եք եւ այլն, մոտավորապես խանեք, ինչքան անում ասենք այնտեղ ազատ ժամանակ։ Մենք պարտականություններ ունենք, ճաշենք ուտում, փոշեք ուր ենք անում, հա, գործի ենք գնում եւ այլն։ Եվ ինչու ժամանակ է, չէ՞, ազատ ժամանակ է այսինքն։ Եվ նայեք այդ ազատ ժամանակում ինչով ենք մենք զբաղվում։ Գրեք ուղղակի, ասես որ նստենք մտածենք, մի լավ բան մտածենք, մի հատ նստեք, 2-3 օր էսպես գրեք, ինչով եք զբաղվում դուք ազատ ժամանակ։ Տեսեք ինչքան ժամանակ ենք հատկացնում մենք Աստծուն, ինչքան ժամանակ ենք հատկացնում մնացած բաներին, հեռուստացույց կլինի, հեռախոս կլինի, կոֆեխմեր կլինի, դու ես շատ գիտեմ, դուք գիտեք, դուք կգրեք, սա էլ համար չի, ձեր համարը, տեսեք ինչքան ժամանակ ենք հատկացնում և տեսեք ինչի է ձեր հոգին նեխած, այսինքն նեռած, և կհասկանաք, որովհետև Հիսուսի հետ շփում չկա, նաև ճշմարիտ Աստված և հավիտենական կյանքը։ Եթե մեր հոգին Լազարոսի պես նեխել ամ դարել և գերեզմանում ա, ի՞նչ պետք է անենք, պետք է Մարթային ու Մարիամին ոտի հանենք, այսինքն պետք է մեր միտքը, մեր ամբողջ ուժը, մեր մարմինը, մեր ֆիզիկական ամբողջ դարենք, որպեսզի սկսենք Քրիստոսին ուրեմն ավաղակել և կանչել, և նա, եթե հավատանք, որ Աստված ամենակարող է, ինքը ամենակարող բաներ կարի մեր հետ։ Կամ եթե տեսնում ես հոգևոր կյանքի մեջ անդամալույն ձեզ, էլի այդ 4 երիտասարդները, որ բերեցին Հիսուսի մոտ, կամ այդ կինը, որ գնաց, այսինքն տեսնենք, ինչ մենք ունենք, Մովսեսին ասեց, ինչ ունես դու, հիմա մեկը կմտածի, ես ինչ չունեմ, ես ինչ չունեմ, կամ Մովսեսն ինչ ուներ, ոչ չի բաներ չուներ, մի հատ փետ ուներ, փետի կտոր, հա, բայց Աստծուն ուներ, Աստծո խոսք ուներ իր այդ, ասես գնա ես քո հետ եմ, Աստված մեզ այսօր ես խոսքով ասում ա, ես քո հետ եմ, գնա, քո հավատը բժշկես քեզ։ Մենք ունենք հոգևոր կուրություն, մենք ունենք հոգևոր լսողության խնդիրներ, մենք լսում ենք Աստծո խոսքը, բայց չենք ընկալում, մենք ունենք հոգևոր անդամալուծություն, մենք ունենք հոգևոր այսպեսի արնահոսություններ, տարբեր տեսակի հոգևոր խնդիրներ, խնդրումներ, մեղքեր, մենք ինչ պետք է անենք, պետք է օգտագործենք մեր ունեցածը Հիսուսին մոտենալու, մեր ոգքերը, մեր լեզուն, մեր էությունը ամբողջությամբ դիպերենք Քրիստոսի մոտ և ասենք, Տեր Հիսուս Քրիստոս, բժշկիր ինձ, նստենք, սպասենք, ոնց որ առաքյալները սպասեցին մինչև Քրիստոսը իր Սուրբ Հոգին ուղարկեց և Սուրբ Հոգին, երբ որ եկավ, եկեղեցին սկսեց քարոզել Աստծո անտարարը և սկսեց տարածել, մենք էլ պետք է ամեն օր խնդրենք Աստծուն, ասենք, Տեր Աստված, քո Սուրբ Հոգին թող գա, թող մաքրի իմ սիրտը, մաքրի իմ ամբողջ
միտքը եւ իմ ամբողջ էությունը։ Հիշենք մի հատվածը, ուրեմն Աստվածաշնչից եւ վերջացնենք։ Երբ որ Իսրայելը կրապաշտության մեջ էր, զոհել էին զոհում տարբեր պորքերի, եւ մի հատ գլխավոր պորքեր ունեին, որ իրանց հարևան ազգերից էին եկալի, սրանը Վահավ էր, Վահավ նշանակում է տեր։ Այդ լեզվով, այդ ազգի լեզվով, այդ Վահավ պորքին իրանք այսպես զոհել էին մարդուցում, միատ նոր տեր էր առաջացած իրանց մոտելի, տեր ճշմարիտ տիրոջը, Յահվե Աստծուն ճշմարիտ տիրոջը Հիսուս Քրիստոսին թողել էին, ծառայում էին միատ կեղծ տիրոջ, միատ Աստծու, որ իրանց հայրերը չեն ճանաչել, և սա տեր էր իրանց համար, և մի օր Աստծու հոգիով Եղյա Մարգարեն եկավ և Իսրայելին ասեց, բերեք ասեց, տեսնենք ով այսկական տերը, ոնց դի տեսնեին, ասեց բերեք այդ անասունին մորթենք, տնենք պայտերի վրա, թող Վահավի աստված կրմերը աղոտ կանեն, եթե Վահավը աստվածը, թող պատասխանի, եթե չէ, ես աղոտ կանեմ, եթե Յահվեն աստված, թող ինքը ուրեմն պատասխանի։ Ասին ժողովը լսեց, ասեց իսկականից, շատ ճիշտ բան ասում ես մարդը, կրկին մոտիկ բան, այն իտենակով աստված վերջում, ասեց իշկան պտի երկու ոտքով պահակ, կամ անցեք սրա կողմը, կամ անցեք են ներկի կողմը, ես նայում եմ, որ շատ հաճախ մենք էլ եմ սեզ, գիտեք, համընդում ենք, որ Հիսուսն է մեր տերը, համենք չոր ուրիշ բան էլ կա, ուրիշ տեղ էլ կա, և երկու ոտքով կաղում ենք, չենք կարողանում հաստատ այդ ճանապարհով քայլել։ Հիշում եք այդ պատմությունը, բերեցին, կրակի վրա, փայտերի վրա դրեցին և այլն, և շատ քրմեր աղոթեցին, շատ աղոթեցին, իրանց կոտորելով աղոթեցին, կտրտելով, ես իմ ինչ բան, ձեն չկար։ Հետո Եղյան կարծում ենք, որ նորոգեց այդ զոհասեղանը, իր հայրերի զոհասեղանը, որ քամվել էին, այդ դրեց անասունին և աղոտ քարեց և Աստված կրակ իջացրեց և զոհը այրվեց, այսքան ընդունեց զոհը, ամբողջ ժողովուրդը գոռացին Եհովան է Աստված, Եհովան է Աստված, որից հետո ասես բռնենք քրմերին և բոլորին սպանեցին այդ քրմերին։ Սա իրականության մեջ, պատմության մեջ տեղի ունեցել, բայց սա նաև խորհուրդն էր Սուրբ Հոգու գալուստի։ Սուրբ Հոգին երբ որ գալիս է, էլի ուզում եմ ձեզ, որ ես բանը երկի համար ասեցի, հավիտենական և ժամանակավոր բաները անենք։ Մենք այս անասունի այրվելը, սա մեր անասնական մասի, մեր մաննավոր մասի, ուրեմն ոչնչացումն է խորհրդանշում։ Եվ որ Եղյան աղոթեց և Աստված այդ կրակը իջեցրեց, այս կրակը այն կրակն է, որ Հիսուս ասում էր, ես կրակ եմ բերել այս աշխարհը, և պիտի բորբոքվի այդ կրակը, այդ կրակը պիտի գա մեր սրտի մեջ, և Սուրբ Հոգին, երբ որ եկավ կրակի լեզուներով եկավ, և կրակի լեզուները, կրակի այս տեսքը, որ եկավ նստեց աշակերտների վրա, և այս կրակը պետք է մեր սրտի ամեն անասնական, ամեն այս մարդկային, ամեն այս աշխարհային ժամանակավորման պիտի այրել, որպեսզի Սուրբ Հոգին կարողանա աշխատել։ Սա է խորհրդանշում անասունի այրերը, և ընդհանրապես ցանկացած զոհ, որ զոհ էին անում, սա է խորհրդանշում, որ մարդը իր մեղքերը դնում է անասունի վրա և անասունը զոհվում է, չէ, սա նշանակում է, որ մեր սրտից եկած, մեր մարմնից եկած, մեր մարմնականից եկած մենք զոհում ենք, որպեսզի ստանանք հոգևոր մեղքություն, հոգևոր մեղքերի թողություն։ Սա այս ուրեմն զոհի խորհուրդներից մեկն էր։ Եվ տեսնում ենք, որ Վահավի կուրքերին սպանեց, Վահավի կուրքերին սպանեց, այսինքն են բոլոր մեր հոգևոր զորությունները, մեր հոգևոր ուժը, մեր ամբողջ գործունեությունը, որ մենք ծառայում ենք այդ կեղծ տիրոջը, Վահավի, մենք պետք է սպանենք մեր մեջը։ Սա կլինի պարտություն, նախանձ, որ մեր եսին է ծառայում, մեր հիմնական տերը մեր եսն է, մեր ազնը։ Մենք չենք կարողանում մեր եսից ազատվենք, սաղից ազատվում ենք, բացի մեր եսից։ Այն ինչը, որ կերակրում է այդ քրմերին, այդ հոգևոր այդ զորություններին, մեր մեջի այդ բաներին, որ մեր եսն է պաշտվում, մեր հպարտությունն է պաշտվում, մեր Աստծուն դրել ենք մի կողմ և երկու տիրոջ ենք ծառայում, Հիսուսին և մեր անձին կամ ինչ-որ մենք ուրիշ տեր ունենք, հարստությանը և այլ, մեզ բոլոր բաները ուրեմն պիտի ոչնչացնենք, որից հետո ինչ եղավ,
որից հետո անձրև եկավ, անձրև եկավ, որ Աստված օրհնեց այս երկիրը, եւ ասում է անձրևը գալուց առաջ մարդու ափի նման չէ, այսպես ամք երևալ, սա խորհուրդն է Հիսուս Քրիստոսի, որ մարդանալու էր եւ ինչպես այդ մարդու ամքը երևաց, մարդու ափի նման եւ Աստված իր աչով, իր աչը Հիսուս Քրիստոսն էր, իր միջոցով մեզ պիտի օրհնել եւ այս անձրևը, որ երկնքից եկավ, սա նորից Սուրբ Հոգու խորհուրդն էր, որ Սուրբ Հոգին գալիս է, այրում է մեր ներսի ամեն ախտեղություն, Քրիստոսն է տալիս այս կրակը եւ Աստված, որից հետո այսպես երկիրը անձրև եկավ եւ երկիրը այդ երաշտից բանից փրկվեց, ուրեմն որպեսզի մենք մեր երկիրը, մեր երկիրը մենք ենք, մարդը մենք հովից ենք ստեղծված, որպեսզի երաշտից փրկվի, որպեսզի այս բաներից ուրեմն մենք ազատագրվենք, մենք պետք է նախ այրենք մեր մեջի, թույլտանք, որ Աստված իր Սուրբ Հոգով այրի ամեն տեսակի պարտություն, ամեն տեսակի բան, որ հաճելի չէ իրան, որ հաճա իրան, որից հետո Աստված կտա այդ ցողը, երկնքի ցողը, Սուրբ Հոգին կտա, որը մեր մեջ ուրեմն մեր երաշտը, ուրեմն բան կանի, կվերածի այսպես կանաչ այգի։ Այս բոլոր բաները, որ ասում են սիրելի քույրերս, եղբայրներս, սրանք ճանապարհներ են, որ Աստված կուղեն ամեն բոլորիս։ Աստված ասում է, ինչ ունես դու այսօր, Աստված Մովսեսին ասեց, ինչ ունես դու, ասեց միակ գավազան, ասեց այդ գավազանով էդ գնա, հա, այսօր Աստված քեզ ինչ ա տվել, ես չգիտեմ, լեզու ա տվել, այդ լեզվով էդ գնա, ոտքեր ա տվել, այդ ոտքերով էդ գնա, միտք ա տվել, այդ մտքով էդ գնա, քույրեր ունես, եղբայրներ ունես, գնա, Աստված մեզ շատ բաներ ա տվել, ինչ ա տվել, մեր եկեղեցին ա տվել, չէ, Աստված մեզ գրքեր ա տվել, Աստված մեզ մեր եղբայրակությունն ա տվել, ինչ ա տվել, այս բոլոր բաները մենք կարող ենք օգտագործել, հիշելով, որ մենք ինչ ունենք եւ ինչ չունենք, սա Աստծուսն է, եւ մենք կարող ենք մեր ներսի ցանկությունները, մեր ներսի ամեն անաստական բան, ամեն բան, որ Աստծո ուզածով չի, դնենք այս զուգասեղանին եւ խնդրենք Սուրբ Հոգուն, որ այրի, որ ոչնչացնի, որպեսզի այդ անձրևը գա, որպեսզի այդ երկնքի ուրեմն օրհնությունները գան մեր կյանքի մեջ, եւ մենք կարողանանք մեկի տեղ 30, 60, 100-ապատիկ պտուղվել։ Հավատում եք այս բաներին, որ Աստծո կարողան է։ Ես հավատում եմ, ի՞նչ ա մնում անենք, մնում ա գնանք, չէ, մնում ա գնանք եւ օգտագործենք մեր ունեցածը։ Շատ լավ, հարկ Աստծո, ուրեմն գնացեք տուն, գնացեք տուն, նստեք եւ երկու ցուցակ կրեք, ձեր մեղքերի ցուցակը, չէ, այն նկատառումով, որ գալու եք կարտականությունից, հետո կճղեք, գցեք, բայց այդ նպատակով կրեք, որ ամաչեք էլի, եվ ես ամոթ հոգտը մեզ համար, եվ երկրորդ գնեք ձեր ազատ ժամանակ ինչի վրա եք ուրեմն բանան, եւ դուք կճանաչեք ով եք դուք, եւ կճանաչեք ով է ձեր տերը իսկականից, ում եք դուք սիրում, սա շատ կարևոր է, գիտեք, որտեղ մեզ, մենք մեզ որ չենք ճանաչում, մեզ թվում է, թե մենք լավն ենք, եւ ես որ ժամանակ չեմ անցկացնում Աստծո հետ, եւ ես որ շատ բան եմ սովորել Աստծո, ստանում եմ սովորեցնում, ես որ շատ մեղքեր եմ գործում, ուրիշների մեղքերն եմ ուրեմն բանանում, քննադատում, երբ որ ես տեսնեմ ով եմ ես, երբ որ ես հասկանամ ով եմ ես, ես կամաչեմ ինձ ինձանից եւ կսկսեմ խոնարհել, Աստված խոնարհների հետ ա բնակվում, հպարտներին հակառակ ամբարտավաններին, հիշեք ես խոսքը, եւ դուք նայեք, նայեք ով ա ձեր տերը, մեզ թվում ա մենք քրիստոնյա ենք, մեզ թվում ա մենք Հիսուսը մեր տերն ա, բայց երբ որ մենք մեր ժամանակը նայենք եւ տեսնենք ինչի վրա ենք օգտագործում, մենք հասկանանք, որ մեր տերը լրիվ ուրիշ բանն ա, մեկիս համար ստատուվի հեղախոսն ա, մեկիս համար հեռուստացույցն ա, մեկիս համար չգիտեմ ինչն ա, մի խոսքով, նայենք, թե ազատ ժամանակը ինչի վրա ենք օգտագործում, եւ կիմանանք ով ա մեր տերը, այս 10 օրը արդեն մի շաբաթ մնաց, չէ, մյուս կիրակի հոգեկանությունը, այս 10 օրը եկեք օգտագործենք, բառադիչ օգտագործենք, այսինքն գործնականում եկեք գործնական միացած գործ անենք, ամեն մեկս մեզ համար, խնդրում եմ ձեզ, աղաչում եմ, այս բանը արեք, որպեսզի 10 օր հետո հոգեկարության օրը իրոք մաքրված
իրոք մեր ամեն տեսակի ներքերից ազատված, կարողանանք ընդունել Սուրբ Հոգին, ընդունել Աստծո տված այս օրհնությունը, Աստծո տված զորությունը, եւ երբ որ ընդունեցինք, կարողանանք արդեն իրավականները լինել թե Երուսաղեմում, թե Երևանում, թե Հայաստանում, հա, թե աշխարհի ծայրերում։ Բայց առաջերտին մեր մեջ պիտի գա այս զորությունը, եւ մենք ուրեմն պիտի օգտագործենք այն ամենը, որ Աստված պատրաստ է տալու մեզ։ Ուրեմն օգտագործենք մեր ունեցածը, օգտագործենք թուղթու գրիչը, օգտագործենք Աստծո զորությունը, եւ մենք բոլորս կդառնանք Աստծո ընտիրանոցներ, եւ ճշմարտությունը կբնակվի մեր մեջ, եւ մենք կբնակվենք ճշմարտության մեջ, քանի որ ժամանակ չկա, չեմ կարողանում, չեմ հասցնի կարդալ հաջորդ հատվածը, որ սրանից հետո գալիս է, սրանից հետո այն հատվածն է, որ Հիսուսը մտնում է Երուսաղեմ, մաքրում է տաճարը։ Ահա մեր սիրտը, մեր մարմինը, որ Աստծո փոքր տաճարը, Աստծո ուզում է, որ մենք մաքրենք, Աստծո ուզում է, որ թույլ տանք, որ ինքը գա և մաքրի։ Եկեք թույլ տանք, որպեսզի մաքրի, որպեսզի Աստված հետև բնակվի։ Եվ ասում է, որ ձեր իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, չէ՞, իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, բայց դուք ավազակների որջ եք արել։ Թող Աստված բոլորիս օրհնի, ես ինչ որ ասեցի, ես առաջերտին ինքս ինձ եմ ասել, որտեղ այսօր չէի նախապատրաստում ճիշտ ասած խոսել, որ Լևոն եղբայրը գիտի, որ սուրճ չեմ ասում, այսօր մեկ ուրիշը պետք է գար քարոզել, բայց քանի որ չստացվեց չեկավ, ես ինչ որ ինձ էի ասել, հիմա ձեզ ասեցի, որ այսպես չիմանաք, թե ձեր գլխի բան եմ կարդում, նատացիա եմ կարդում, այլ ինչ որ ինքս ինձ էի ասել, ձեզ եմ ասում, որպեսզի դուք և ես, և մենք այսպես ամբողջ եկեղեցով, ամբողջ եղբայրությունով իրոք սրտերի մի այսպես հավաքածու լինենք, որպեսզի Աստված գա, չամաչի մեզ իր զավակները կոչելու, որպեսզի Աստված հարություն տա մեր հոգիներին, Աստված հարություն տա մեր ուրեմն մարմիններին, և Աստված հարություն տա մեզ վերջի օրը, և մենք չամաչենք այդ վերջի օրը, և Աստծո խոսքը տանում է ինձ դեպի անմահության հաղթանակի, թող Աստծո անմահությունը, թող Աստծո ավիտենականությունը հաղթանակի մեր մեջ, ամեն։